տարիների երազանք, որն իրականություն է դառնում անսպասելի։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ երեխայի սպասող 16 անօթևան ընտանիքների Գյումրիում նոր բնակարաններ է նվիրաբերել։ Ռոզա Ծառուկյանն որեր առաջ անձամբ էր բանալիներն ապագա մայրիկներին հանձնել կրկին Գյումրիում է, այցելության առիթն այս անգամ նրանց հետ բնակարանամուտը տոնելն է։ Ձեզ երջանկություն եմ ցանկանում, երկրի խաղաղություն և մեկ է 16 բաժանած բնակարանները, թող բարի վայելեն իմ որդու կողմից ընտրված այն հայ բայրերը, այն հայ ուրիները, որոնք նոր սերունդ են տալիս մերասին։ Մեր փալիկը պետք է մեծանա նոր բնակարանում, դոմիկից բրձանք, շնորհակալ ենք պարոն Ծառուկյանին, թող առողջ լինի, որ ուրախացնե բոլոր մայրերին։ Տարիներ շարունակ կենցաղային տարական պայմանների ծուրկ և ծայրահեղ ծանր վիճակում ապրող Կարապետյանների ընտանիքը դժվարությամբ է հավատում, որ հետայսու նոր ու հարմարավետ բնակարանում են ապրելու։ Իրենց բաժին հասած դառը ճակատագրի ու զրկանքների մասին հիշել այլևս չեն ցանկանում։ Վստահ են նոր տունը նոր հաջողություն է բերելու, մանկան ճիչել այստեղ դեռ շատ է լսվելու։ Փոքրիկ Գոհարիկը բնակարանամուտի առիթով իր ամենագեղեցիկ զգեստն է հագել, թե ինչ է կատարվում շուրջ բոլորը դեռ չի հասկանում։ Փոխարենը զգում է ծնողների երջանկությունն ու նրանց հետ ինքն էլ է հրճվանք ապրում։ Տաստված բոլոր բնակարան ստացողները բարի վայելում ունենան, շատ լավ գեղեցիկ օջախ ձևավորեն, լիահույս եղեք, առողջ եղեք, վաղվա ուրվան նկատմամբ երբեք չուսահատվեք։ Զգացողությունը դաժե սպասված էլ չեր, դաժե անսպասելի, սպես եմ էլի, ինպես բանոր, դաժե եղել որ լմյատ կզմը տետես եմ կարող ասիք երազե, որովհետև իրոքից այս պա որսեմ երգար սպասված դիք սխալքի անե, անսպաս էլ է պահեր։ Շատ հավանել ենք, շատ շնորագալ ենք պարոն Ծառուկյան են, թող աստված իրան պահաբան լինի, միշտ, իրակործերը միշտ հաջող լինեն, փոքրիկը չծնված արդեն մեզ կարելի ասել բնակարանի տեր դարձրեց։ Դոմիկից հետո այսպիսի բնակարան իհարկե հրաշք է, հրաշք է փոքրիկ երեխաների համար, թեգուս լավ լուսավոր բնակարան, նոր առավոտ լույսը չի բացվի, բարարանի ծուխը, փայտը կա, չկա, ամենամեծ հրաշքը սա է։ Առաջին անգամ նոր բնակարան ոտք դնող բոլոր ընտանիքների զգացողությունները նույնն են սրտի թրթիռ, որ միախառնվում է լիաթոք ուրախությանն ու ժպտալու զուգահեռ ստիպում նաև հուզվել։ Չէ՞ որ տարիների երկար սպասումից հետո մի քանի օրում լուծում է ստացել նրանց ամենակենսական ու առաջնահերթ խնդիրը։ Ցուրտ ու խոնավ տնակի փոխարեն նոր ու ընդարձակ բնակարան ունենալու նվիրական երազանքը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամն իրականություն է դարձրել երեխայի սպասող գյումրեցի բոլոր անօթևան ընտանիքների համար։ Որ նման նախաձեռնություն ակազմակերպել, չափից դուրս չեմ կրնապարեր գտնեմ, որ ես իմ շնորհակալությունը հայտնեմ։ Երբ որ ժամուսնը զանգեց, ասեց, նա ճիշտ ասած չհավատաց, բայց հետո սկսեց ուրախությունից լաց լինել, ասաց, որ շատ ուրախ եմ և այս երկու օրնակը վերադառնա և անհամբեր սպասում ենք։ Մի ուրիշ կարգի երջանկությունը, որ գիտես քո փոքրիկը քո սեփական տանը պետք է ծնվի, դա մի ուրիշ ուրախությունը։ Կյանքում չենք մոռանա, որ մեզի տնագի բնակարանի տեր ինքը դարձրեց։ Մեր երեխեքս նորմալ պայմաններում կմեծանան, տնագի մեջ չեն եղնի։ Շատ մեծ երջանկություն ունեցա, որ ինչպես հարմարությունները ամեն ինչ կա, արդեն գիտենք, որ մենք մերն ունենք։ Շատ երջանկ ենք, որ շատ ուրախ։ Յուրահատուկ զգացողություն էր, յուրահատուկ, չեմ կարող ներկայացնել, ես ասել, հարիմի երեխեքը շոկի մեջ են, այս փոքրիկը կծնվի շենքի մեջ, ոչ թե կծնվին Թոմիկի մեջ, տնակի մեջ ու կամուսանան տնակի մեջ, իրանց փոքրիկն է կծնվի տնակի մեջ, այ կծնվի շենքի մեջ։ Շատ շնորհակալություն Ծառուկյանին, շատ, աստված
իրան օրդն է։ Խազարյանների ընտանիքը նոր բնակարանում 12 հոգով է սեղան նստելու հուզմունքն այնքան մեծ է, որ խոսել դժվարությամբ են կարողանում։ Ամենալավ մտքերում անգամ այսպիսի նվեր չեն պատկերացրել։ Ռոզա Ծառուկյանը, շնորհավորելով նրանց բնակարանամուտը, վստահեցնում է, իր ընտանիքը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ շարունակելու է ուժերի ներածին չափով աջակից լինել գյումրեցու խնդիրների լուծմանը։ Ես պարզապես պիտի եւ մարդկանց ծառայությունից ովքեր այսօր երջանկացան եւ 28-29 տարի սպասելուց հետո ունեցան այս լուսավոր լավնականը, Սլավաշ Ծառուկյանի ընտանիքին եւ հատկապես Գագիկ Ծառուկյանի, որ անկանոն ուզեց մասնակցել ու ձեր գլխավորությունը ձեզ հետ կիսել, այն ինչ որ արեց Գյումրի համար նախադեպը չունեցող բաներ։ Այս բազմատիպ բնակարանների մի օրվա մեջ բնակարանային ավաններում ապրող երեխայի սպասող բոլոր ընտանիքներին երջանկացրեց եւ այդ չգիտեմ այդ երեխաները, որտեղ ապրեն նոր բնակարաններում, լուսավոր, անհամեմատելի է, դա միայն ապրողը կարող է բարելով հնարավորություն նկարագրել։ Շատ հավանեցինք, շատ սիրուն, լուսավոր բնակարան է, շատ շնորհակալություն Գագիկ Ծառուկյանից, Ռոզա Ծառուկյանից, անչափ գոհենք, շնորհակալ ենք։ Պատկերացեք, ասելու այդպես խոսքեր չեմ կնակնում, որովհետև այնքան շնորհակալ եմ ես, այնքան իրան երազ մարդկություն հանդեպ գյումրեցիների, ոչ թե մենակ մեզաններ, հանդեպ գյումրեցիների իրար երազ մարդկությունը, իրար երազը առավել ևս է, քան կարծում էինք։ Քուրիկիս գրկել եմ, որ տունը ցույց տամ։ Իսկ հավանել ես ձեր նոր բնակարանը։ Այո։ Գույնս գույն փուչիկներ, տոնական տորտ, շամպայն, Գալոյանների բազմանդամ ընտանիքում իսկական տոն է, իրենց ուրախությամբ նոր հարևաններին էլ են վարակել, կարծես երազ լինի, ասում են, մինչև այսօր մեկ տնակում երեք ընտանիքով են ապրել, մայիսի վերջ հարությունն ու անյուտան իրենց առաջնեկին կունենան, նորածինը ծնողների հետ մեծ ու լուսավոր բնակարանում կապրի, Լյովան ու Սամվելիկն էլ հորեղբորը հաճախ հյուր կգան։ Ինձ արդյոք են շնորհակալ ենք ձեզնից, ձեր երազ գործից, ձեր կազմակերպությունից, ձեր բռնած ինչ որ կուզեք ենեք այս ազգի կողքը կայնացեք, Աստված ձեր սրտի ցանկությունը ինչ որ դուք կուզեք ենեք, միշտ ստացվի ձեզ մոտ, որ մենք էլ ուրախ ենք, մեր ջայրներն էլ ուրախ ենք, մենք իրանք որ լավը կեղնին, լավ պայմաններով կապրին, ծնողի սիրտ ինքս ինքյան ուրախ։ Գագիկ Ծառուկյան, բայց մարդիկ շատ բնդնոր ես մեր ժողովրդը հալի հաս, իսկականից ես հոգյուն եմ տալու, ես այս բանը չեմ սպասել, ասենք անը սպասել եղավ, ասենք մեզ հիմա մեծ բան է, շատ մեծ, որ հիշտի բտեի ճանտի վերջ։ Շատ գոհ շնորհակալ եմ, Աստված է ձեր կողքին կարմազել։ Աննա գարագրելի զգացողություն է, որովհետև ծնվելուց մինչև հիմա 22 տարի է անցել, արդեն 22 տարի ապրել ենք տնագում ու հիմի անսպասելի էր էլի մեզի համար ու չգիտեմ, հրաշք երևույթ է, որը աննագարագրել է, դիկ մարդիկ ապրին, որ զգան դիկիշ բան է։ Մենք ուրախ ենք, աղջիկյան, մեզի համար ինսիկ անակնկալ։ Մենք չենք պատկերացնել, որ տնագի միջից դուրս գանք, մանավան տեսիմ ճայել երեխեքս։ Շատ գոհենք Ծառուկյանից, հրամայրիկից, որ կանգնած է հայ ժողովրդի կողքին։ Երկրորդ դասարանում սովորող Ռիչարդը նոր բնակարանի կարմիր ժապավենը կտրելու համար անձամբ է հոր հետ խանութից մկրատ գնել։ Ծնողներն ասում են, որ փոքրիկները նոր տունը տեսնելուն սրտի մեծ թրթիրով են սպասել։ Ռոզա Ծառուկյանը որդու և իր ամբողջ ընտանիքի անունից շնորհավորում է Պետրոսյաններին բնակարանամուտի կապակցությամբ և մաղթում, որ նրանց օջախում միմիայն ուրախ առիթներ լինեն։ Ես մեր ընտանիքի կողմից շատ-շատ շնորհակալ եմ ձեր օջախին։ Մենք երկար երազել ենք այս բնակարանի համար, Գագիկ Ծառուկյանին թող իրա բոլոր բարեկամներ հետ միասին առողջություն, մեր շնորհքից ապագա ստորին։ Երբ որ առաջին անգամ մտանք, շատ գեղեցիկ էր ու միանգամից իշխոր հավանեցինք, իշխոր հարազատ տեղ էր, մեր երեխաներն է, շատ ուրախացան։ Շնորհիվ պարոն Ծառուկյանի, մեր ընտանիքը դուրս եկավ վերջապես տնակից ու մինչև վերջ շատ շնորհակալ կլինենք իրան։ Թումանյանների ընտանիքում ուրախությունը կրկնակի է, նոր բնակարան են նվեր ստացել, առաջիկա օրերին էլ Թալիշում շինարարությամբ զբաղվող ամուսնուն են դիմավորելու, ասում են, բարի լուրն իմանալուն պես որոշել է Գյումրի վերադառնալ, սկզբում լուրջ չի ընդունել, որ նրանց ասած իրականությունը կատարված իսկությանը միայն հեռուստատեսությամբ տեսնելուց հետո է հավատացել։ Ամուսինս Թալիշում էր, երբ որ զանգարեցինք և ասեցինք, որ բնակարան է մեզ պարոն Ծառուկյանը նվիրել, չհավատաց, ասեցինք, որ հեռուստացույցով կտեսնես ու կհավատաց, ու իսկապես, երբ որ տեսավ, անչափ ուրախացավ, անչափ շնորհակալ եմ Գագիկ Ծառուկյանին,
որ կա այնպիսի մարդ, որ մտածում է, որ կարող է ինչ-որ մի բան անել, որ մարդ երջանկանա։ Ամեն շատ է սենագնեմ ամանը։ Մենք չարճարանքներից պրծանք, Թոմիկի մուտու խոնավ ամեն ինչից պրծանք, ասված, վերև ասված Քակիկ Ծաղրուկյանը կրնակ դեռնի, թող մյուսներն էլ Քակիկ Ծաղրուկյանից օրինակ վերցնեն։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ Տաքուկ ու Ջերմանկյուն ունենալու տարիների երազանքն այսօր իրականություն է բազմաթիվ ընտանիքների համար։ Երկար սպասված հաջողությունն անսպասելի է նրանց դռները թակել։ Գյումրեցիները հավատում են, որ նոր բնակարանները կյանքի նոր սկիզբ են ազդարարելու, որտեղ թևածելու են միայն հաջողությունն ու համերաշխությունը։ Ռոզա Ծառուկյանն էլ իր հերթին հույս է հայտնում, որ օրերից մի օր Գյումրին իսկապես առանց տնակների են տեսնելու։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։